Պարոն Տոնոյան, ինչ տեղեկություն կարող եք հայտնել, ինչ է տեղի ունեցել երեկ և ինչպիսին է վիճակը այսօր, հիմա։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, երեկ 12:30-ից մեր դիրքերից մեկին մոտենում է ՈՒԱԶ ավտոմեքենա, որ անհասկանալի պատճառներով զինծառայողները դուրս են գալի մեքենայից և շարժվում են դեպի մեր դիրքը։ Դիրքը կրկնում եմ և դա շատ կարևոր է բոլորը, որպեսզի իմանան, դիրքը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, անմիջապես գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմանի վրա։ Քանի որ շարժումը անսպասել էր մեր զինծառայողների համար, զինծառայողները վերադասին զեկուցելու ստանում են հրահանգ, հաշվի առնելով հնարավոր ադրբեջանական զինծառայողների մոլորվածությունը կամ աշխարհագրության կամ օպերատիվ իրավիճակին չտիրապետելու պատճառով, կոչ են անում լքել տարածքը, որը և իրականացվում է, թողնելով ավտոմեքենան, ադրբեջանի զինծառայողները վերադառնում են իրենց դիրքերը, որից հետո սկսվում է 82 միլիմետրանոց հակառակորդներով հրետակոծություն դեպի նույն դիրքը, ինչպես նաև մարտական խմբերի շարժ դեպի այդ դիրքը, որը որ կասեցվել է հրետակոծությամբ և համապատասխան գործողություններով, հակառակորդը կրելով կորուստներ նահանջել է։ Մինչ այժմ նույն սցենարով վարչապետ զեկուցում եմ, որ տարբեր տրամաչապի հրետանու օգտագործմամբ պարբերաբար 15 րոպե, 25 րոպե մեկ հրետակոծությունը վերսկսում է, որ այդ դաթարը եղել է գիշերը 3:30-ից մինչև 5:30։ Բոլոր հրետակոծությունները տիրախավորվում են, դիպուկար կրակով լրացվում են, որի արդյունքում հակառակորդ ունի բավականին զգալի կորուստներ։ Մեր զինված ուժերը և համապատասխան կորպուսը շարունակում է սահմանի պահպանությունը, օպերատիվ իրավիճակը ամբողջովին վերահսկվում է կառավարելի։ Շնորհակալություն, պարոն Տոնոյան։ Այսինքն տպավորություն ստացվեց, որ հնարավոր է, որ ադրբեջանցի զինվորները մոլորվել են և հետո, չգիտես ինչու, մեքենան մեր զինվորների զգուշացումից հետո, մեքենան թողել են, հեռացել են և հնարավոր է այդ մեքենայի հետ կապված ինչ-որ ուզեցել են վերադարձնել այդ մեքենան, դրա համար են այդ գործողությունը սկսել կամ չգիտեմ։ Վարչապետ, եթե այդպիսի ցանկություն լիներ, երևի թե ինչ-որ ձևաչափով կապի դուրս կգային և չկրակելու պայմանավորվածություն ձեռք բերվեր, որպեսզի ավտոմեքենան վերադարձվի, անմիջապես սկսվել է հրետակոծություն։ Շատ լավ, ես ուզում եմ արձանագրենք նաև, որ մենք գիշերը Երևանից նաև կապի մեջ ենք եղել մեր միջազգային գործընկերների հետ և տեղեկացրել ենք իրավիճակի վերաբերյալ և շարունակում ենք այդ հաղորդակցությունը, ճիշտ է, պարոն Մնացականյան։ Այո, պարոն վարչապետ, Երևանից արդեն մենք մշտական կապի մեջ ենք համանախագահ երկրների հետ և ԵԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչի հետ տեղեկատվության փոխանակման և համակարգման առումով այդ աշխատանքը շարունակական է և հիմա էլ է շարունակվում։ Դրան զուգահեռ մենք նաև կապի մեջ ենք ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հետ և նաև ՀԱՊԿ անդամպետությունների հետ և սա նույնպես շարունակական է և մեր բնականաբար այդ առումով մեր աշխատանքը բոլոր մնացած գործընկերների հետ շարունակվում է և ընթացիկ է և մենք թափանցիկորեն տեղեկացնում ենք ընթացքի մասին, բոլոր այն զարգացումների մասին, որ տեղի ունենում է այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շատ լավ, այնուամենայնիվ արձանագրենք, որ Հայաստանի զինված ուժերը
վստահորեն տիրապետում են իրավիճակին եւ որևէ կասկած չկա, որ մենք մեր զինված ուժերը ի վիճակի են եւ կպահպանեն Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնմխելիությունը։